Այ իմ շատ սիրելի Նիկոլա դեբիլներ, Նիկոլա զավրներ, Նիկոլա վհուկներ, Նիկոլա վիրուսից վարակված բոլոր բալամներ։ Սա պատգամը ձեզի համար չէ։ Բոլոր այն մարդիկ, որ մի քիչ խելք գլուխ են, որ լրիվ փդած չէ այստեղ, ձեզի համար է։ Եկող շաբաթ ձեր ձայնը լսելի դարձնելու առիթ ունիք, ընտրություն կատարելու առիթ ունիք։ Կամ կարող եք երթալ, մի հատ թրթիկ լցնել, մի հատ համար ընտրել եւ ձեր ձայնը փոշիացնել, կամ կարող եք տանը մնալ, տունը մնալ եւ անուղղակիորեն Նիկոլ ընտրել, կամ մասնակցել եւ Նիկոլ ընտրել, կամ ունիք երեք հատ տարբերակ։ Իմ առաջարկածս, իմ առաջարկս արդեն դուք գիտեք, ես դաշնակցական տղա եմ, դաշնակցական ընկեր եմ, ես պիտի առաջարկեմ ձեր ձայնը տաք թիվ 17 Հայաստան դաշինք գլխավորված փորձառու Ռոբերտ Քոչարյանով, կամ Սամվել Կարապետյանին ընտրեցեք, կամ գացեք Գագիկ Ծառուկյանին ձայն տվեք։ Բոլոր մնացած ինչ որ գա, չի գա այդ ցուցակին վրա, ամենը պարապ բան է, ամենը աղբ է, արեք, գցեք աղբամանը, Թաթոյան է, Շմաթոյան է, ոչ մի ձայն է, ինչ գիտնամ, ոչ նախկին ներկայ է, բևեռ է, բոլորին դեմ եմ, ինչ գիտնամ ինչ, ամենը պարապ բան է, ամենը պարապ բան է, կամ Նիկոլի խաղաքարտերից մեկն են, կամ ծախված են, կամ անիմաստ են, բայց վերջ ի վերջո ձեր ձայնի փոշիացնումն է։ Կամ ընտրում եք թիվ 17, կամ ընտրում եք Սամվել Կարապետյան, կամ ընտրում եք Գագիկ Ծառուկյան։ Ատկից բացի դուք ձեր ձայնը տալիս եք Փաշինօղլուին։ Այդքան, այդքան։ Լավ մնացեք, լավ գացեք, կասկած չունեմ, լավ ա լինելու։